11-ն է Երևան Դավիթաշեն վարչական շրջանից դեպի Աշտարակի խցուղի տանող ճանապարհին ահա տեսնում եք դարն ապրած փտած ծառը ընթացքում կոտրվել ու տապալվել է եւ այդ ժամանակ ցավոք տակով մոպեդավարն է անցնելիս եղել երբ ծառը ընկել է նրա վրա օպերատիվորեն ժամանած Երևանի 103 շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը արձանագրել է մոպեդավարի մահը դաշան մահ մարդը գնում աշխատանքի որ իր օրվա հանապազօրյա հացը վաստակի ու դառնում է արմատից պոկված փտած ծառի պատճառով մահանում է դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի պարեկները գնդի հրամանատար Անդրանիկ Խաչատրյանի գումարտակի հրամանատար Արսենի ազգանունը ոնց էր Արսեն Սարգսյանի գլխավորությամբ այս պահին տեղում են նաև ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատներից մեկ մարտական հաշվարկ դեպքի մասին արդեն տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին, որտեղից դեպքի վայր է ժամանել քննչական խումբը բաժնի պետի տեղակալներ Արթուր Ադամյանի, Գրիգոր Ավետիսյանի եւ օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ նշում են, որ այս ծառը հիմա դուք տեսնում եք փտած դարն ապրած ծառը, որ պիտի օր առաջ հեռացվեր Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի հետ ուղղակի աշխատակիցները ժողովրդի լեզվով ասած Բեգոյանի հիմնարկի աշխատակիցները մի քանի անգամ փորձել են ծառը հեռացնել ինչ որ քաղաքացիներ ընդվզել են, մեղադրել են Երևանի քաղաքապետարանին, թե ինչու եք եկել առողջ ծառը փորձում հեռացնել։ Հիմա այս մահվան մեջ պատասխանատու են նաև հենց այդ անձիկ, ովքեր չեն թույլատրել ժամանակին Երևանի քաղաքապետարանը, երբ ուզեցել է հեռացնել ծառը, եկել խոչընդոտել են նրանց աշխատանքից։ Հիմա ուզում եմ այդ մարդիկ գան այստեղ ու պատասխան տան, թե ինչներ, ինչի եք արգելել, ինչի չեք թողել, որպեսզի մարդիկ ծառը հեռացնեն։ Հիմա էլ եմ ասում, այս ողբերգական դեպքի մոպեդավարի մահվան մեջ դուք եք մեղավոր, չփորձեք Երևանի քաղաքապետարանի Ավինյանը, ես ոչ Ավինյանը պաշտպանում, ոչ Բեգոյանն եմ պաշտպանում, փաստն եմ ասում, չփորձեք հանկարծ մեղադրեք այդ մարդկանց, դուք եք մեղավոր, վամպիրները դուք եք, եթե ժամանակին, որ քաղաքապետարանը եկել է, ուզեցել է ծառը հեռացնել ու հեռացնել, հավատացած եմ, այս ողբերգական դեպքը տեղի չեր ունենա։ Հիմա տեսնում եք նորից հենա, էլի ծառ որ կարելի ասել պիտի հեռացվի, հիմա նորից գալու եք ձեր սուտի խաղերը տակ, թե ասեք այս ծառը մի հեռացրեք։ Բալիս, վայ, Շունիկ ջան, ուրույն։ Մեզ խեղճ ավտոն ինչ անի, մոպեդավարը ինչ անի, թողայք Բեգոյանը կտրում էր, հեռացնում էր։ Հիմա եկեք պատասխան տվեք այս մարդկանց։
Համայնքը ունումա։ Առաջ ներքին գործեր նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի բարեկներն ու ներքին գործեր նախարարության փրկարար ծառայության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատներից մեկի փրկարարները ահա ողբերգական դեպքի վայրից մի քանի մետր հեռավորության վրա հայտնաբերել են նշված ավտոմեքենան, որը նույնպես տուժել է փտածառի տապալման հետևանքով։ Այս պահին պարեկները պարզում են ավտոմեքենայի սեփականատիրոջ վարորդի ինքնությունը, ինչպես նաև արդյոք ծառի տապալման հետևանքով վիրավորներ կամ վիրավոր կա։ Հիմա ուզում եմ հենց այստեղից հարցս ուղղել այն վայ ուղեղից թոփալ քաղաքացիներին, որ երկու անգամ Երևանի քաղաքապետարանը կանաչապատում պոակը Բեգոյան Արմենի հիմնարկը փորձել է այդ ծառը հեռացել երկու անգամ այն որ ասма հարցակվել են եւ արգելել են որպեսի ծառը փտած ծառը հեռացնեն իսկ եթե այն հեռացվեր ինչի համար մասնագետները որոշել են որ պիտի անպայման հեռացվի այսօր այս ողբերգական դեպքը տեղի չեր ունենա հիմա չփորձեք մեղադրել կառավարությանն ու Երևանի քաղաքապետարանին, ոչ կառավարությանն են պաշտպանում, ոչ էլ Երևանի քաղաքապետարանին, ոչ էլ Բեգոյան Արմենի հիմնարկին, բայց որ մարդիկ երկու անգամ փորձել են այդ ծառը, արդեն կարելի ասել մահաբեր ծառը հեռացնեն, որ հեռացնեն այդ մարդիկ չխոչընդոտեիք Այսօր էլ եմ ասում, այս ողբերգական դեպքը տեղի չեր ունենա։ Մարդը անցնի ու փտած ծառը տապալվի ու մարդը դառնա զոհ։ Քիչ առաջ նաև պարեկները պարզեցին քննիչների հետ, որ մահացածը օտարերկրացի քաղաքացի է։ Բայց փտած ծառը ընկել է մարդու վրա մահացել է։ Տեղում արդեն աշխատում է քննչական խումբը, ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի պետի տեղակալներ Գրիգոր Ավետիսյանին, Արթուր Ադամյանին ու Փակոստյան։ Փտած ծառը, այս ծառն էլ մի օր էլ այս ծառն է տապալվելու հեսա։ Ինքը դրաման եմ ասում, դրան եմ
Մի օր էլ ավետիսան այս ծառն անգնելու։ Էսի պի կանաչապատման հոակ է, մտածի որ Մտածի այախ պողակը երկու անգամ եկել է ուզեցել է հեռասի քանի օքի եկել խաղեր են տվել։ Բայց այդ քանի օքու նմի բերես ասես դե արեք։ Արեք դե պատասխան տվեք։ Հերեք, ենա դեզ իշ Կայնի, ալեգո։ Այ, միած Նայ չոր չորա։ Ալագաս
verin. Ժողովրդյան էս կոմի պա Avtobüs güzel şikayet, Չէ։ ha.